այս վիդեոյից հետո դուք հստակ կիմանաք, թե ձեզ ինչ է սպասվում մոտ ապագայում, ասենք 2026-ին։ Ինչ եք մտածում, ձեզ աշխարհում ամենալավը ով է ճանաչում։ 1, 2, 3։ Երևի ասցիք մաման, ես, Աստված, սենց պատասխանները։ Պատասխանը շատ ավելի պարզ է։ Ձեզ շատ լավ է ճանաչում ձեր սոցիալական մեդիան, որովհետև սոցիալական մեդիան ստեղծված է այնպես, որ ինքը պետք է ձեզ ճանաչի, սենց ոտից գլուխ ճանաչի ու ձեզ համար բերի այն կոնտենտը, որ ձեզ համապատասխան է։ Ինչքան ա եղել, որ Instagram-ում ինչ-որ բան տեսնեք ու ինքը փոխի ձեր կարծիքը X թեմայի շուրջ։ Ստացվում է, սոցիալական մեդիան ազդում է մեր աշխարհայացքի վրա, ընտրությունների, նպատակների վրա, նրա վրա, թե մենք ինչ ենք սիրում, ինչին ենք հավատում, ինչ ինֆորմացիա ենք ստանում։ Ու այս ամենը ձևավորում է մեզ որպես անձ, իսկ հետո այս անձը գնում է և ձևավորում է մեր կյանքը։ Եթե մեր Instagram-ի ֆիդում հարուստ մարդիկ են, իրանք են մեր վրա ազդում։ Առողջ ապրելակերպով ապրող մարդիկ են, իրանք են մեր վրա ազդում։ Բամբասողներ են, նույնը։ Ուսումնասիրեք ձեր Instagram-ը, ձեզ ցույց կտա, թե ինչ ա լինելու ձեր կյանքում ապագայում, որովհետև ինքը ձեր արտացոլանքն է, իսկ դուք ձեր կյանքը կերտողը։